Ուզում ես իրական աղոթքի կյանք ունենաս։ Այդ մենակ այն չի, որ առավոտ զարթնեցիր, աղոթք արեցիր, չէ, այդ քո օրն է։ Քո օրն է, որ դու ապրում ես ու դու գիտես, որ ինքը միշտ քո կողքին է։ Գործի տեղն էլ է քո կողքին, տանն էլ է քո կողքին։ Այն որ լարված հարաբերություններ կա, ինչ որ հանդիպման ընթացքում այդ ժամանակ էլ է քո կողքին։ Այն որ քեզ առաջարկներ են անում որոշակի գայթակղություններ պարունակող, այդ ժամանակ էլ է քո կողքին, ինքը միշտ է քո կողքին։ Եւ եթե դու այս միջավայրը չունենաս, եթե դու Դավթի պես չհասկանաս, որ ինքը միշտ է տեսնում ու մենք մեր կյանքը իր առաջ ենք ապրում, եւ սա լարվածություն չի բերում, սա ուրիշ բան է բերում, սա քո հոր ապահովությունն է բերում։